Արարատի մարզի Արարատ և Վերի քաղաքներն ու հարակից գյուղերն ընդգրկող թիվ 18 ընտրատարածքում պայքարն ընթանալու է երեք թեկնածուների միջև։ Այստեղ Հայ հեղափոխական դաշնակցությունն առաջադրել է Արայիկ Գրիգորյանին, Օրինաց երկիր կուսակցությունը Իշխան Խաչատրյանին, իր թեկնածությունն է առաջադրել նաև Ռազմիկ Թևոնյանը, ում սատարում է ընդդիմադիր Հայ ազգային կոնգրեսը և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Սլաքեյմի հերթական հարցումներն այս անգամ թիվ 18 ընտրատարածքի բնակչության շրջանում էր, որոնց մեծամասնությունն արդեն հստակ կողմնորոշվել է, թե գալիք ընտրություններում ում է տալու իր ձայնը։ Իշխող զանգվածի նախընտրելի թեկնածուն Արայիկ Գրիգորյանն է, ով հանդիսանում է Ավշարի գինու գործարանի սեփականատերը և գործող պատգամավոր է արդեն 9 տարի։ Այս տարիների ընթացքում նա բազմիցս է աջակցել տեղի բնակչությանը և վայելում է շատերի հարգանքն ու վստահությունը։ Ճանաչում եք Արայիկ Գրիգորյանին, ով առաջադրվել է այս ընտրատարածքում։ Այո։ Ինչ կարծիք եք իր մասին։ Լավատեսորեն եմ տրամադրված նկատի։ Այսինքն գալիք ընտրություններում իրեն եք ձայն։ Այո։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք, իր թեկնածությունը։ Այո։ Ինչ կարծիք եք իր մասին։ Դե ասում են լավն է, ընտրելու ենք իրան։ Ճանաչում ենք, Արայիկ Գրիգորյանն ենք ձայն տալ։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Ինչ կարծիք եք իր մասին։ Նորմալ կարծիքի, շատ սիրում ու հարգում ենք իրան։ Ում եք ձեր ձայնը տալու։ Իրան, բնականաբար։ Արայիկ Գրիգորյանին անձամբ չեմ ճանաչում, բայց ընդհանրապես ճանաչում եմ, այնքան լավ կարծիք կա իրա մասին ստեղծված շրջանի բնակչության մոտ։ Իրեն եք ձեր ձայնը տալու։ Այո, անպայման։ Արայիկ Գրիգորյանին ես աշխատել եմ իրանց հետ, հա։ Ինչ կարծիք եք իր մասին։ Ոչ մի կարծիք չեմ։ Ոնց կան, ես որպես մարդ մարդ է, նորմալ մի։ Իրան էլ տալու եմ ձայնը։ Շատ լավ։ Ինչ կարծիք եք իր մասին։ Ես իրեն ընտրելու եմ, հենց բարձր, բարձր բոլորին հաղորդել եմ։ Ես նա հորն էլ եմ ճանաչում, Թեմուրին։ Շատ աշխատասեր է։ Իրան ենք ընտրելու, հանրապետականին, այո, ընտրելու ենք իրան։ Ինչ կարծիք եք իր մասին։ Շատ լավ բաներ, լավ բաներ է անելու ինքը։ Մենք հույս ունենք, հա, ակնկալիքներ ունենք, ինքը լավ բաներ անելու է։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Հա, շատ լավ գիտեմ։ Ես հենց առաջի օրվանից էլ ինքը որ թեկնածություն դրել է, ես իմ ծնողներին, իմ քրոջ տանը սաղին ասել եմ, որ մենք ընտրենք։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Այո, ճանաչում եմ, իրան էլ ընտրում եմ։ Շատ նորմալ, բարյադշնի մարդ է։ Գալիք ընտրություններին մասնակցել եք։ Միանշանակ։ Ում եք տալու։ Արայիկ Գրիգորյան։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Այո։ Ինչ կարծիք եք։ Շատ լավ։ Գալիք ընտրություններին իրեն եք ձեր ձայնը։ Անպայման։ Չէ, մոտ չեմ ճանաչում ես։ Մասնակցելու եք ընտրություններին։ Հա։ Կողմնորոշվել եք, ում եք ձեր ձայնը տալու։ Դե տեսնենք, հələ առժամ, հիմի չեմ ասի հետո։ Ես կարծում եմ Արայիկ Գրիգորյանը հաղթելու է ու կատարելու է բոլոր պահանջները մեր ժողովրդի, իր ընտրողների ցանկությունները։ Իր հնարավորությունը շատ մեծ է։ Մենք Վեդիով, Վեդի 80% ընտրում ենք Արայիկ Գրիգորյանին։ Ճանաչում եմ մեկին, Իշխան Խաչատրյան։ Հա, իրեն։ Այո։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք և ինչ կարծիք եք իր մասին։ Այո, ճանաչում եմ իրենց ընտանիքի բոլոր անդամներին, եղբայրներին, և ես վաղուց եմ ճանաչում, նա շատ-շատ գործեր արել բոլոր գյուղերի համար, ինչպես նաև մեր գյուղի համար, Շաղափ գյուղի համար։ Եվ Շաղափի երևի, եթե սուտ չասեմ, 80%-ը 100%-ով քվեարկել են իրեն օգտին, որովհետև նա ոչ թե մի օրով է իր այդ բոլորը շնորհքը ձեռք բերել, այլ տարիների ընթացքում է նա իր բարեգործական գործունեությամբ և մարդասիրական մոտեցմամբ կատարել է աշխատանքներ, դրա համար ժողովուրդը վստահաբար ասում եմ, որ ընտրելու ենք Արայիկ Գրիգորյանին։ Նորմալ մարդ է, նորմալ անձնավորություն է։ Կողմնորոշվել եք, թե ում եք ձեր ձայնը տալու։ Հələ չէ։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Գերազանց։ Ինչ կարծիք եք իր մասին։ Նորմալ։ Որպես գործարար։ Ձայնը տալու։ Արայիկ։ Թեկնածուներից Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Ո՞նց չենք ճանաչում։ Ինչ կարծիք եք իր մասին։ Դե կարծիք ո՞ն է, աշխատում է, ինքը լավ աշխատող է։ Դե հիմա ձեռնարկում ենք, որ ընտրենք իրան, էլի։ Մասնակցել եք ընտրություններին։ Անշուշտ։ Կողմնորոշվել եք, ում եք ձեր ձայնը։ Միանգամայն։ Արայիկ Գրիգորյանին մեծ կարծիք ունեմ։ Եվ կուսակցության, և մեծամասնական թեկնածուի վերաբերյալ։ Թևանյան Ռազմիկին։ Այո։ Մասնակցելու եք ընտրություններին։ Այո։ Կողմնորոշվել եք, ում եք ձեր ձայնը։ Այո, կողմնորոշվել եմ։ Թեկնածուներից ճանաչում եք Արայիկ Գրիգորյանին։ Այո։ Ինչ կարծիք եք։ Կարծիքը շատ լավ է։ Պատրաստ եք ձեր ձայնը։ Պատրաստ եմ, այո։ Մասնակցելու եք ընտրություններին ու կողմնորոշվել եք, ում եք ձեր ձայնը տալու։ Այո։ Եթե կա։ Բարգավաճ Հայաստանին։ Իսկ մեծամասնականը առաջադրված թեկնածուներից Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Այո։ Ինչ կարծիք եք։ Շատ լավ։ Պատրաստ եք իր ձայն։ Պատրաստ ենք։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Ճանաչում եմ։ Ինչ կարծիք։ Մեր մարզից է։ Անձնական չեմ ճանաչում իրան հատուկ, բայց լավն եմ լսել։ Մեր գյուղում էլ հողեր ունի, շատ բանվորներ են իրա մոտ աշխատում։ Շատ լավ, բավականին լավ կարծիք ունեմ։ Մեր հանրապետականն է, մենք էլ ենք հանրապետական։ Պատրաստ եք ձեր։ Իհարկե, պատրաստ ենք։ Մենք ընտանիքով հանդերձ պատրաստ ենք։ Իր մասին այնքան կարծիք ունեմ, որ նա ժողովրդական մարդ է, գրագետ մարդ է, կարող է ղեկավարի այն պարազիտներից հեռու մնա, մեր քասիպսուներին տեր լինի։ Չէ, ես մենակ Իշխան Խաչատրյան գիտեմ։ Ճանաչում եք Արայիկ Գրիգորյանին, ով առաջադրվել է այս ընտրատարածքում։ Ես իրեն եմ ընտրելու, ուրիշ բան չգիտեմ։ Արայիկ Գրիգորյանին ճանաչում եք։ Անպայման։ Ինչ կարծիք եք իր մասին։ Լավն է, լավ կարծիք ունեմ, լավ։ Պատրաստ եք ձեր ձայնը։ Պատրաստ եմ։ Լուսինե Հովհաննիսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ, Արարատի մարզ։